Ողջույն, ես Դանին եմ, շրջանային կենտրոնի սպասարկման համակարգողն այստեղ, Սանիթաունում, Կալիֆոռնիա։ IPP հանդիպման ժամանակ դեռահաս Սոֆիան, որը չի խոսում, բայց շփվում է այլ միջոցներով, և նրա ընտանիքը որոշեցին կենտրոնանալ համայնքային մասնակցության վրա։ Սոֆիային հավելյալ աջակցություն էր պետք և ծառայությունների համակարգող Վինին առաջարկեց անձնական օգնության ծառայությունները Սոֆիային համայնքում ավելի լավ ներգրավելու համար։ Եկեք տեսնենք ինչպես։ Օ, հետաքրքիր տեսություն է, Պիեռ։ Լավ, գիտակներ, կշարունակենք հաջորդ շաբաթ, բայց նախքան գնալը, մեր օրակարգում եւս մեկ կետ կա։ Բացի կանոնավոր գրքի ակումբի հանդիպումներից, գիտակների ակումբն այս տարի շատ ուղևորություններ է ծրագրում։ Հիմնականում ամեն կիրակի միջոցառում ունենք։ Եթե ցանկանում եք մասնակցել այս հետաքրքիր արշավներին, ահա թռուցիկ ամսաթվերով եւ վճարման եղանակներով։ Տանն եմ։ Նենսի, շատ շնորհակալ եմ Սոֆիային տուն բերելու համար։ Օ, դա մեծ հաճույք է։ Ա, սա ի՞նչ է։ Գիտակներ, արկածներ, ամեն կիրակի։ Եվ ի՞նչ են անում ամեն կիրակի։ Գիտակներն ամեն կիրակի գրքի ակումբի էքսկուրսիա ունեն։ Դա հրաշալի է։ Սա 1000 դոլար է։ Օհո։ Շատ եմ ցավում, սիրելիս։ Սա մեծ գումար է։ Մենք չենք կարող դա մեզ թույլ տալ։ Հեյ, չնեղվես, քույրիկ։ Գլխարկներ կդնենք եւ տանը մեր արկածները կստեղծենք։ Այո, ես էլ կլինեմ Կարլոտա Սան Ֆրանցիսկո։ Դե, լավ։ Երկուշաբթի կզանգեմ Վինիին, գուցե նա օգնի։ Բարև, Իզաբել, ի՞նչ կա։ Ներիր, բայց խնդիր ունենք։ Սոֆիայի գրքի ակումբի հետ կապված։ Նրանք միջոցառումներ են ավելացրել եւ մենք չենք կարող վճարել։ Ես արդեն կրկնակի եմ աշխատում։ Լավ, ուղարկեք ծախսերը, տեսնեմ ինչ կարող եմ անել։ Օ, շնորհակալ եմ։ Նաև միջոցառումները կիրակի օրերն են, այնպես որ Նենսիի կարիքը նույնպես կլինի։ Տեսնեմ, թե ինչ կարող եմ անել եւ գուցե հինգշաբթի հանդիպենք։ Լավ, շնորհակալություն, Վինի։ Լավ նորություններ։ Շրջանային կենտրոնում Դանիի հետ խոսեցի եւ նա հիշեցրեց, որ մենք ունենք բարելավված ծրագիր, որը կոչվում է սոցիալական հանգիստ եւ ճամբարային ծառայություններ։ Այն ֆինանսավորում է IDD-ով մարդկանց համայնքային միջոցառումներ, ինչպիսին այս ակումբն է։ Այսպիսով լուծել ենք համայնքային մասնակցության հարցը սոցիալական հանգստի եւ ճամբարային ծառայությունների միջոցով։ Հիմա ընտանեկանը։ Սոֆիա, ինչպե՞ս է PECS տախտակը ծառայում։ Ինձ դուր է գալիս, Վինի։ Ուֆ, դու իմ լավ կողմն ես նկատել։ Շարունակելով, կարող ենք ավելացնել Նենսիի ժամերը, ներառելով կիրակիները։ Ինձ դուր է գալիս Նենսին։ Դու էլ ես նրան դուր գալիս։ Դե ուրեմն կարող ենք ավելացնել։ Այո, խնդրում եմ։ Լավ, Իզաբել, եթե դու եւ Սոֆիան համաձայն եք այս թարմացումների հետ, ապա պարզապես ստորագրիր այն։ Դու պատրաստ ես մեր արկածին։ Ձեզ լավ ժամանց։ Օ, մի բան էլ։ Տադա։ Ինչ իմաստ ունի աշխատանքս, եթե չեմ կարող երես տալ քրոջս։ Ես սիրում եմ քեզ։ Օ, ես էլ քեզ։ Հիմա գնա եւ բացահայտիր։ Սպասավորներ Արելա։ Այսօր Ռամոս ընտանիքը եւ Վինին միասին թարմացրին Սոֆիայի IPP-ն, անդրադառնալով նրա զարգացող կարիքներին։ Կյանքը փոխվում է, եւ այդ ժամանակ դիմեք ձեր ծառայությունների համակարգողին լուծումներ գտնելու համար։ Ձեր IPP-ն ճկուն փաստաթուղթ է։ Կարող է թարմացվել ցանկացած պահի արտացոլելու ընթացիկ նպատակները։ Հիշիր, քեզ օգնող թիմը ձգտում է ամբողջովին կենտրոնանալ անձի վրա, եւ այդ անձը հենց դու ես։